Կենթանասերները քաղաքապետարանի դիմաց բողոքում են, ներկայացնելով միանգամից մի քանի պահանջ։ Նրանք Երևանի քաղաքապետին ուղված նամակով պահանջել են խիստ վերահսկողություն իրականացնել փողոցի շների խնդիրներով զբաղվող Unigraf X ընկերության նկատմամբ, ապահովելով կենթանիների համար քաղաքում հատուկ կանաչ տարածքներ ու ներկայացնել, թե ինչի համար են կենթանի պահողներից գանձում 5000-ական դրամ։ Մենք պահանջում ենք, որպեսզի այս հարցը ի վերջո գրավի կառավարության ուշադրությունը եւ լինի կառավարական վերահսկողություն, լինի կենթանի պաշտպանության օրենք։ Կենթանիների պաշտպանությամբ զբաղվող ՀԿ-ները դժգոհ են Unigraf X ընկերության աշխատանքից, համարում են, որ նրանք վնասում են կենթանիներին։ Այս հայտարարությունները ընկերության ներկայացուցիչը որակեց անհիմն։ Այսինքն Երևան քաղաքում թափարող կենթանիների թվի նվազումն է։ Մենք ունենք ահազանգեր եւ քաղաքացիների խնդրանքով նրանց ազատում ենք անհանգստացնող թափարող կենթանիներից։ Unigraf X-ը վստահեցնում է, որ իրենց աշխատանքը իրենք կատարում են բարեխղճորեն։ Կենթանասերները քաղաքապետի տեղակալից պահանջեցին վերահսկել ընկերության աշխատանքները։ Մեր մոտ աշխատանքները մշտապես վերահսկում են մեր իրավասությունների շրջանակներում եւ կատարված աշխատանքներում չենք տեսնում որիցե մի քայլ, որտեղ մենք կարող ենք անել ոչ բան ու չեն կանում, չկա նման բան։ Կենթանասերները քաղաքապետարանից երթով շարժվեցին կառավարություն։ Նույն բովանդակությամբ ու նույն պահանջով նամակը նրանք հանձնեցին կառավարության նամակների եւ դիմումների բաժնի պետին Գրիգոր Գևորգյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։